Շնորհակալություն բոլոր դեպքերում, որքան որ ես կպատկերացնեի, մենք պետք է ունենանք մի այնպիսի իրավական մշակույթ, երբ Մայրաթոռի կողմից ներկայացվող առաջարկները պետք է ճանասիրաբար քննարկման առարկա դառնան. Մայրաթոռը չի կարող ստանձնել օրենսդիր իշխանության գործառույթը, բայց կարող է իր հեղինակությամբ, իր խոսքով ուղենիշային լինել. Եվ ես կարծում էի, որ նման հայտարարությունը եւ առաջարկը, որը Մայրաթոռից ներկայացվել էր, պետք է որ էական նշանակություն ունենար. Բայց ես իհարկե մի քիչ ուշ միացա, բայց ես բովանդակային եւ այնպիսի ծանրակշիռ փաստարկներ, որպեսզի այդ առաջարկությունը չընդունվի, ես չլսեցի. Բոլոր դեպքերում նաև կարծես թե նախորդ քննարկման ժամանակել էր պարզ, որ մեռելոցի, այսինքն հիշատակի օրվա տեսանկյունից նաև այս ժամանակահատվածի խորհրդի տեսանկյունից պետք է այդ ամենը հաշվի առնվեր, և դրանով որևէ այս փոփոխության տրամաբանությունը չէր խաթարվի։ Այսինքն տրամաբանությունը, եթե այն է, որն էլ հենց նախորդ քննարկման ժամանակ էլ խոսվեց, որ դեռ մշակվել էր 2017-18 թվականներին վարչապետ Կարեն Կարապետյանի կողմից, բայց բոլոր դեպքերում նաև հենց այդ նախագծի շրջանակներում էլ հաշվի էր առնվում մեռելոցի օրվա հետ կապված տրամաբանությունը եւ խորհուրդը։ Հիմա այս պարագայում ինչի համար է դրանից այսպիսի դիմադրություն ցուցաբերվում, ինձ համար հասկանալի չէ եւ նաեւ ընդունելի չէ, որովհետեւ ուղղակի ես այդ ծանրակշիռ փաստարկը չեմ էլ կարողանում պրոյեկտել, ինչը պետք է լինի, որ այսպիսի դիմադրություն դրա նկատմամբ ցուցաբերվի, առավել ևս պատերազմից հետո եւ այլն։ Ես կարծում եմ, որ այս փոփոխություններով ընդունելի չէ այս նախագիծը։ Շնորհակալություն, այլ ելույթներ չկան, եզրապակիչ ելույթի կարիք սկում եք, լավ, դուք եք հետնորդը, խնդրեմ։ Պարոն Վարդևանյան, դուք ասում եք առավել ևս պատերազմից հետո, որպես փաստարկ ես չեմ հասկանում, ինչ կապ ունեն առավել ևս պատերազմից հետո ձեր ասածը այս օրենքի հետ, որովհետև եւ ասում եք, որ հայ առաքելական եկեղեցու առաջարկությունը որպես ծանրակշիռ, որպես հեղինակություն ունեցող, այստեղ իրականում քննարկվում է այլ հարց, եւ հայ առաքելական եկեղեցին որպես հեղինակություն եւ որպես մեր երկրում կարևորագույն դերակատարություն ունեցող ինստիտուտ, որևէ մեկը երբևիցե չի կարող կասկածի տակ դնել եւ երբևիցե կասկածի տակ չի դրել, դրա համար չեմ կարծում, որ կարելի է նաեւ այդպես ձևակերպել ձեր միտքը, այսինքն քաղաքական երանգ տալ, որ այ հայ առաքելական եկեղեցու միջամտությունը կամ չգիտեմ, դուք անտեսում եք, այդպիսի բան չկա, այդպիսի բան չկա, ուղղակի կա օրենքի նախագիծ, որտեղ դրված են ինչ-որ փաստարկներ, տնտեսական հաշվարկներ, և հանրության կարծիքը նաև հաշվի առնելով որոշում ընդունվեց հունվարի 2-ը դարձնել ոչ աշխատանքային օր, իսկ այդ ձեր ասացները արդեն այլ դաշտում են, և ուղղակի ավելի շատ զգացմունքային եւ ավելի շատ ասելու համար են հիմնականում հիմա հնչում, որ այ դուք այսպեսի բան արեցիք, այ այսպեսի անտեսում արեցիք։ Շնորհակալություն։